Առաջարկվում է այլևս գործ ունենալ զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության հետ և ընդհանրապես հարցը դիտարկել այն հարթությունում, որ բոլոր զինծառայողները, այդ թվում պայմանագրային, պարտադիր պետք է ունենան բոլորայնույն իրավունքները, ինչ որ մյուս բոլոր քաղաքացիները, հաշվի առնելով զինվորական կյանքի և զինվորական ծառայության առանձնահատկությունները։ Այս բողոքների, ոլորտի բողոքների մեծ մասը վերաբերում է բժշկական փորձաքննություններին, վերաբերում է հատկապես զորակոչի փուլում ռազմաբժշկական փորձաքննություններին և տրամադրվող եզրակացություններին։ Ստացել ենք բողոքներ և ստանում ենք բողոքներ, որոնք վերաբերում են բժշկական փաստաթղթերի հիմնավորվածությանը։ Նաև չափազանց կարևոր է, որ այդ բոլոր փաստաթղթերը մշտապես տրամադրվեն զինծառայողներին։ Զինծառայողը մեջ ցանկացած զինծառայող, խոսքը վերաբերում է թե շարքային կազմի զինծառայողներին, թե սպաներին, պետք է հստակ տիրապետեն իրենց իրավունքներին և իհարկե իրենց իրավունքներին վերաբերող փաստաթղթերը իրենց հասանելի լինեն, սա կարևոր է։ Ես ուզում եմ ասել, որ նաև մենք իհարկե բողոքներ ստացել ենք և իրականացրել ենք քննարկումներ կապված զորակոչի փուլերում իրավունքների ապահովման հետ, խոսքը վերաբերում է սկսած զինվորական գրքույկներին վերաբերող հարցերից մինչև բողոքների քննության ընթացակարգեր։ Բայց նաև մի բան եմ ուզում ընդգծել։ Այս ոլորտում մենք դրական երկով գործերի թվով անցյալ տարի դարձավ ամենաառաջնային ոլորտներից մեկը։ Սա նաև նրա շնորհիվ էր, որ մենք ունեցանք բարձր որակի համագործակցություն պաշտպանության նախարարության հետ։ Կան դեպքեր, որ օրինակ մենք ասենք քաղաքացի նշում է, որ զորակոչի փուլում բժշկական փորձաքննություն են իրականացրել և հիվանդությունների առկայության դեպքում սխալմամբ զորակոչել են զինված ուժեր։ Մենք խնդրել ենք պաշտպանության նախարարության համակարգում եւս մեկ անգամ իրականացրել են ասենք այդ փորձաքննությունները, դեպքեր ունենք, որ հաստատվել է, իհարկե այդ քաղաքացիների դեպքում եղել է զորացրում կամ հակառակը, եղել է դեպքեր, երբ չի հաստատվել, եղել են դեպքեր, երբ այնպիսին է եղել հիվանդությունը, որ պարզապես անհրաժեշտ է եղել քաղաքացուն բժշկական փորձաքննության լրացուցիչ ենթարկել, նշանակել դեղեր եւ այլն։ Այս բոլոր հարցերով մենք շատ ծեր համագործակցում ենք, մենք նույնպես ունենք աշխատակազմում մեզ հետ աշխատող բժիշկներ եւ նաեւ այս բոլոր հարցերին ցուցաբերում ենք մշտապես մասնագիտական մոտեցում, որովհետեւ հակառակ պարագայում մենք այստեղ լուրջ արդյունքներ ակնկալել չենք կարող։ Ուզում եմ նաև հատուկ նշել, որ մեր աշխատակիցները մասնակցում են նաև ռազմաբժշկական հանձնաժողովների նիստերին։ Սա նույնպես կարևոր է, ասենք քաղաքացիները մեզ դիմում են, խնդրում են եւ մենք նույնպես ներկայ ենք գտնվում այնտեղ, իհարկե դիտորդի կարգավիճակով, բայց դա օգնում է հասկանալ խնդիրը եւ իհարկե առաջարկել լուծումներ։ Կարևոր է նաեւ այն, որ այդ բժշկական փորձաքննությունների ենթարկելու հարցում մշտապես հաշվի են առնում նաև մեր գործընկերները, մեր բողոքների հիմքում ընկած հանգամանքները։ Մենք ընդհանրապես 2017 թվականին ստացել ենք 6000-ից ավել բողոք, բայց զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության առնչվող, ու հավանաբար այսպես եթե թվականակով ասենք, նրանցից երևի մոտ 20 կամ 30%-ը, նույնիսկ կարող է ավելին, մոտ այդքան վերաբերվում է նաև զինծառայողների իրավունքների պաշտպանությանը։ Ես ուզում հատուկ նշել, որ մենք այստեղ նաև հաշվի ենք առնում նրանց ընտանիքների ապահովում, այսինքն նույնիսկ եթե ընտանիքը հարց է բարձրացնում, որը զինծառայողի հետ կապված չէ, բայց այդ ընտանիքը ունի, այդ ընտանիքից կա զինվորական ծառայող, մենք դրան նույնպես արդեն վերաբերում ենք հատուկ սկզբունքով։ Սա կարևոր է եւ այդ մեր առաջարկները բոլորը անում ենք հենց այդ նպատակից ելնելով։ Ամենա բողոքների մեծագույն մասը զինված ուժերի հետ կապված վերաբերում է բժշկական փորձաքննությունների։ Սա մեծ մասն է բողոքների և մեր ռեսուրսների հիմնական ուղղությունը հենց սա է։ Մենք ունենք բողոքներ, որոնք առնչվում են, օրինակ, ասենք սպայի նկատմամբ հատկապես, ենթադրենք կարգապահական վարույթ է հարուցվել, բայց վարույթի ընթացքում իրավունքները չեն ապահովել։ Մենք այսպիսի խախտումներ ունենք և կայացվել ենք որոշումներ, ուղարկել ենք մեր գործընկերներին։ Օրինակ, խոսքը կարող է վերաբերել, ասենք, կարգապահական վարույթի փաստաթղթերի ծանոթացմանը, իրավաբանական օգնությանը, հաճախ մարդիկ տեղակ չեն լինում, թե ինչպիսի վարույթ է իրականացում իրենց նկատմամբ, ինչ իրավունքներ ունեն եւ այլն։ Ընդ որում ուզում եմ ասել, որ այս բոլոր հարցերը մենք հետո ներկայացրել ենք պաշտպանության նախարարություն նաև օրենսդրական փոփոխությունների մեջ ընդգրկելու համար և զգալի թվով պետք է ասեմ մեր առաջարկները ներառվել են անցյալ տարի, որ ընդունվեց այդ փաթեթը։ Հիմա մեր խնդիրն է հատկապես հետևել, որ պրակտիկայում դրանք գործադրվեն։
Սա շատ կարևոր է։ Գիտեք, երբեք չի կարելի թույլ տալ, որ զինծառայողը լինի իրեն վերաբերող հարցերից օտարացած։ Շատ չափազանց կարևոր է, որ մշտապես տեղակ լինի զինծառայողը, դա կարող լինել սպա, դա կարող լինել շարքային զինծառայող, մշտապես տեղակ լինի իրեն վերաբերող որոշումներին, այսպես, եւ իրեն մշտապես տրամադրվեն, որովհետեւ մենք շատ ենք ունենում բողոքներ, որոնք բողոք զինծառայողները երբ նշում են, իրենց չեն տրամադրում իրենց իրավունքներին առնչող փաստաթղթեր։ Սա շատ կարևոր է, եւ այդ փաստաթղթերը մշտապես պետք է հասանելի լինեն։ Հաճախ հիմնվում են, ասենք, ինչ որ կողմնակի խոսակցությունների վրա, ընկերների խոսակցությունների վրա, որը կարծում եմ ճիշտ չի նպաստում նրանց իրավունքների երաշխավորմանը։